մանուկներն արդյոք այդքան կարևոր են։ Կարծում եմ հատկապես մեր սննական հաստատություններում առաջին հերթին ֆիշեշտ դրվի ճակերտավոր ասած լողալ սովորացնելու վրա։ Եթե դու կարողանում ես օգտագործել այդ գործիքը, ուրեմն քո մատը ապահովագրված է ցավից։ Այս ինֆորմացիան հարաբերություն ես նույնիսկ ինձ վրա եմ զգում, եթե դու չհետևես քեզ կտանի բթացման, լճացման։ Որևէ պատճառ չկա մարդկանց մերժելու, եթե մարդը անհրաժեշտություն կարիք է զգացել քեզ հետ հանդիպելու, զրուցելու, ինչ-որ խնդիրներ քննարկելու, ուրեմն բարի եղին գնալ ու ներկայանալ։ Անցյալ տարի ես այցելել եմ մոտարապես 60 դպրոց հանրապետության տարբեր շրջաններում, մարզերում, ինչպես նաև Երևան քաղաքում։ Եթե եկել են ինչ-որ հարցերում հիասթափված, ապա այդ հիասթափությունը առաջին հերթին վերաբերում է մեր մանկավարժներին։ Քանի գիրք ունեք բարձրագույն։ Հիմա եթե ես դες ասեմ, որ չգիտեմ, պիտի մտածեք, կոտրատվում եմ, բայց իրոք երբեք կարող չի եղել հաշվելու։ Ինչ է ես դուք հաշվում դες կարծես։ Շատ լավ։